Կվրաշք լամենոր ուղերցների շարք, սիրիր Տեր Աստծուն կվողջ զորությամբ։ Աստված խոստացել է, որ հոգ է տանելու մեր մասին ամբողջական ու կատարյալ կերպով, սա նրա բաժինն է, սակայն որպիսի այս խոստումն իրականություն դառնա մեր կյանքերում, մենք էլ մեր հերթին պետք է հավատարիմ լինենք մեր բաժնի մեջ, իրապես ու անկեղծորեն բավարարենք նրա խոստման անխախտ պայմանը, սիրենք Աստծուն։ Սիրելի բարեկամ, Աստված իր անսահման մեծ սիրո մեջ չի դադարում լինել բարի նրանց հանդեպ, ովքեր նրան չեն սիրում, սակայն երբ մարդիկ սիրում են Աստծուն, նրանք մուտք են գործում Աստծու խոստումների վրա հիմնված առանձնահատուկ հարաբերությունների մեջ, որտեղ Աստված սիրող հայր է և իր հավատարիմ ու հնազան ձավակներին առանձնահատուկ վերաբերմունքի է արժանացնում։ Ընթերցենք այս շարքի հիմնական աստվածաշնչյան խոսքը, բայց գիտենք, որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն և կանչված են նրա կամքով, Ռոմեացիս 8-րդ գլուխ 28-րդ խոսք, ովքեր սիրում են Աստծուն։ Աստծուն իրական ու անկեղծ սիրով սիրել է, այլ ոչ թե կիսատ ըստ տրամադրության կամ երբ նրա օգնության կարիքն ես զգում, մեծագույն պատվիրան է, որի մասին ուսուցանում էր Տեր Հիսուսը, բայց արդյոք մեր սերն Աստծու հանդեպ մնում է նույնը, երբ մեր կյանք են այցելում անբարենպաստ քամիներն ու տառապանքի փոթորիկները, արդյոք նման ժամանակներում Աստծուն սիրել է դժվարին ու երբեմն նաև անհնարին չի թվում ոմանց։ Եկ միասին հասկանանք, թե ինչ է իրականում նշանակում սիրել Աստծուն մեր ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով և զորությամբ։ Աստծուն սիրել ամբողջ սրտով նշանակում է նրան սիրել ազնվությամբ, այնպես, ինչպես սիրում ես քո ամենասիրելի մարդկանց։ Անգամ երբ մենք չենք հասկանում մեր սիրելիների առարկներն ու որոշումները, մենք չենք դադարում նրանց սիրելուց։ Երբեմն մենք նաև չենք հասկանում Աստծու ուղիները և թե ինչու է նա թույլ տալիս որոշ բաներ մեր կյանքում, սակայն իրական սերն ասում է, այո, ես կհետևեմ քեզ և կվստահեմ քեզ իմ կյանքի ցանկացած իրավիճակում, անգամ երբ մենք հուսահատ ենք, կործանման եզրին ենք կամ ես թվում է, թե մոտեցել ենք մեր երկրային այս կյանքի եզրագծին, մենք կարող ենք շարունակել նրան սիրելը մեր ամբողջ սրտով, այնպես, ինչպես նկարագրված է երկոց գրքի 6-րդ գլխի 3-րդ խոսքում. «Ես իմ սիրեկանինն եմ, և իմն է իմ սիրեկանը, որ սնվում է շուշանների մեջ»։ Աստծուն ամբողջ հոգով սիրել նշանակում է սիրել նրան փափագելով լինել նրա ներկայության մեջ, լինել նրան շատ մոտ և հնարավորինս մտերիմ հարաբերության մեջ։ Աստված միակն է, ով կարող է ամբողջությամբ բավարարել մեր հոգու ծարավը։ «Իմ անձը ծարավ է Աստծուն, կենդանի Աստծուն, երբ պիտի գամ և երևամ նրա առաջ»։ 42-րդ Սաղմոս 2-րդ խոսք։ Սիրել Աստծուն քո ամբողջ մտքով նշանակում է սիրել նրան ուղղելով դեպի նա և նրա վրա կենտրոնացնելով մեր մտքերը։ Երբ մեր երևակայությունը լցված է ամեն տեսակ մեղավոր և բացասական մտքերով, Աստված մեզ հատուկ զորություն է տալիս, որպեսզի մեր մտքերն ուղղենք նրա և նրա բարության կողմ։ «Երբ իմ անկողնում հիշում եմ քեզ, գիշերվա պահերին մտածում եմ քո մասին»։ 63-րդ Սաղմոս 6-րդ խոսք։ Աստծուն սիրել քո ողջ զորությամբ նշանակում է սիրել նրան անկոտրում և աննահանջ կերպով, երբ հոգնածությունը ներխուժում է մեր առօրյա կյանք, երբ կյանքի իրավիճակները փորձում են մեզ հիասթափեցնել կամ գայթակղել և հեռացնել Աստծու սիրուց, այդ ժամանակ Աստված գալիս է և հիշեցնում մեզ, որ միայն ինքն է այս տիեզերքում սիրում մեզ անսահման մեծ ու զոհաբեր սիրով։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Աստված հոգ կտանի քո կյանքի ամեն մի ոլորտի համար, եթե միայն դու սիրես նրան ամբողջությամբ և գործերով հաստատված անկեղծ սիրով։ Այդ դեպքում դու չես ծուլանա, այլ հավատքով ու համբերությամբ կնմանվես խոստումները ժառանգողներին, տես Եբրայեցիս 6-րդ գլխի 12-րդ խոսքը։ Աստված գիտի քո բոլոր տկարությունները, թույլ կողմերն ու անկումները, նա գիտի քո գաղտնի կյանքը, որը քեզնից բացի ոչ ոք չգիտի, և այդ ամենով հանդերձ նրան միայն մեկ բան է հետաքրքրում, արդյոք սիրում ես նրան, և արդյոք փափակ ունես դառնալու, հենց նրա օգնությամբ դառնալու այն մարդը, որը նա ուզում է տեսնել քո մեջ, արդյոք փափագում ես նրան մոտ լինել, արդյոք սիրում ես Աստծուն։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։